Հինգ համոզմունք, որոնք աննկատ կործանում են մեր կյանքը։ Առաջինը։ Միշտ կարծել, որ ապրելու ես հավերժ։ Վաղը կանեմ, սպասում եմ որևէ բանի, որ հետո սկսեմ։ Մինչև այսինչը չունենամ, չեմ սկսի։ Երկրորդը։ Կատարել չսիրած աշխատանք։ Աշխատել հանուն փողի, աշխատել ստիպված, աշխատել ինչ-որ մեկին ինչ-որ բան ապացուցելու համար, աշխատել եւս մեկ ավելորդ իրը վարկով գնելու կամ հանուն այլ արժեքի։ Երրորդ։ Փորձել ամեն ինչ բացատրել տրամաբանորեն։ Մեզ հետ կատարվող երևույթների եւ արժեքների մեծամասնությունը անհնար է բացատրել տրամաբանորեն։ Օրինակ, ի՞նչ ես զգում երաժշտություն լսելիս կամ գեղեցիկ պատկերին նայելիս։ Մինչև կբացատրես, կկորցնես այն վայելելու բերկրանքը։ Բացատրելով ոչինչ չես ունենա, որովհետև շատ երևույթներ ստեղծված են վայելելու համար։ Չորրորդ։ Ցանկանալ բոլորին դուր գալ։ Այս թեմայով շատ դիպուկ է խոսում հայտնի դերասան ռեժիսոր Բիլ Կոսբին։ Չգիտեմ որն է հաջողության բանալին, բայց ձախողման բանալին բոլորին դուր գալու փորձն է։ Հինգերորդ։ Չնկատել, որ ձեզ սիրում են։ Եթե մարդը սիրում է, ապրում է ձեզանով, ապա դա երևում է մանրուքներում։ Ձեզ զիջելով, օգնելով, ձեր քմահաճությունները տանելով, գիշերը ձեզ ծածկելով, սեղանի մյուս կողմում դրված ափսեն ձեզ փոխանցելով, ամենևին պարտադիր չէ վարդեր բերի պարտեզից, աստղեր բերի երկնքից, որպեսզի վստահ լինես նրա սիրո մեջ։